Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Նոր ալիք հեռուստաընկերության եթերում այսպես սկսած իր աշխատանքը սկսում է Զինե Հակոբովնա այդ շոու ծրագիրը։ Արգանքներս դրանց, ովքեր անդավաճան հետևում են մեզ եւ իհարկե, ինչպես միշտ գիտեն, ես ներկայացնում եմ ամենաթարմ երաշտական նորությունները։ Այսօր մենք անդրադառնալու ենք Սիրո տոնին, որովհետեւ ընդամենը մի քանի օրից, եթե ոչ այսօրվանից, արդեն շատ-շատեր հետաքրքրված են թե որտեղ, ինչպես, ինչ սկզբունքներով են կազմակերպվում շոու ծրագրեր, համերգային ծրագրեր եւ առավելևս պարահանդես Ոչ ծրագրի ընթացքում սպասում է յուրատուկ պարանդեսի մասին թեմա, իսկ թե ովքեր են լինելու, ինչ են կազմակերպել եւ ինչ շրջապատում, ես առաջարկում եմ փոքրիկ դադար։ Գովազդային անոնսից հետո պարզ կլինի եւ իհարկե ամենաանմիջական կապ ունեցող հյուրերը կլինեն ռոպեներանց մեզ մոտ տաղավարման պես շարունակեք մնալ հենց Զինե Հակոբովնայի հետ։ Անթեմթ ընկերությունը ներկայացնում է Սիրահարների տոնին նվիրված յուրօրինակ ճաշկերույթ պարահանդես Երևան Լոս Անջելես խորագրով Ողջ երեկո հին ու նոր երգեր Սպիտակցի հայկով Սիրում եմ քեզ սիրում եմ քեզ հետ ամուսնանում եմ Սուրո Հատուկ հյուր տաղանդաշատ երաժիշտ Եղիշե Գասպարյան Սերոժ Ավոյան DJ Սեմի Ֆլաշ Երեկոն ձեզ համար կվարի սիրված հաղորդավարուհի Զինե Հակոբովնա Եվ այս ամենը փետրվարի 15-ին հանրահայտ Միրաժ Բանկետ Հոլում Հրավիրում ենք բոլոր զույգերին, ինչպես նաև անհատ ցանկացողներին Այդ օրը սիրահարվելու օրը Հովանավորներ Flawless Beauty Lounge Papillon Bakery Դե ինչ ես համոզված եմ, որ հենց հիմա շատ հեռուստադիտողներ ասեցին, «Օ, Երևանցի մեր տղաները արդեն եկել են, թե ոչ»։ Իդեպ ասեմ, Երևան Լոս Անջելես խորագրով արդեն իսկապես համերգային ծրագիրը պատրաստ է, սպասում է հյուրերին փետրվարի 15-ին ճիշտ ժամով 6:00-ին Միրաժ Բանկետ Հոլում։ Տեղեկացնեմ, որ կազմակերպել է Անթեմթ Էվենսը, բնականաբար արդեն Վարդան Հակոբյանի գլխավորությամբ և ամենակարևորը ջերմ մթնոլորտում։ Եվ Երևանից ժամանելու են մեզ մոտ Սպիտակցի Հայկոն, Եղիշիկը, Նորա Ստեփանյանը, իսկ Լոս Անջելեսից նրանց միանալու է Վարպետ Սերոժ Ավոյանը, երգիչ Սուրոն և իհարկե նաև երաժիշտ Սեթոն։ Մեզ մոտ տաղավարում արդեն երկու տաղանդավոր անձ նստած են, ես ռոպե չկորցնելով նրանց ողջունեմ։ Եվ այսպես բոլորի կողմից շատ սիրված Սպիտակցի Հայկոնը, իսկ նրան ուղեկցում եմ շատ սիրելի արդեն նաև Վարպետ, երաժիշտ Սերոժ Ավոյանին։ Բարի օր, բարի գալուստ ձեզ։ Շնորհակալություն։ Ինչպե՞ս եք։ Շատ շնորհակալություն, մերսի Զինա ջան, շատ լավ է, ամեն ինչ նորմալ է, մթնոլորտը շատ լավ է, ջերմ է։ Մտու պատկերացնենք, ես ինչ լավ եմ ինձ զգում ձեր շրջապատում։ Ինչքան հիմա մարդիկ են ինձ նախանձում։ Երկու աճելի տղամարդկանց մոտ են էլ առավել եւս լավագույն երգիչ երաժիշտի։ Շատ լավ, փետրվարի 15 արդեն պատրաստ եք եւ ինչ է սպասվում, հայկին լսենք հետո Վարպետին։ Մենք միշտ պատրաստ ենք, պատրաստ ենք մեր արվեստով, մեր մասնագիտությունով, ողջունենք մեր հայրերին, մեր հայրենակիցներին, լավ ուրախացնենք ամենակարևորը, անգամ տխրության պահին էլ ուրախացնենք, որ իրանք իրանց միշտ լավ զգան։ Եվ ինչ է սպասվում այդ օրը։ Այդ օրը սպասվում է շատ մեծ ուրախություն, լավ քեֆ, լավ մթնոլորտ, բարի մթնոլորտ։ Ճիշտ ասած, մեր համար մի քիչ սովորական երևույթ է, որովհետև մենք միշտ այդ գործի մեջ ենք։ Ցանկանում եմ, որ մեր ժողովուրդը բոլորն էլ կան լավ հավեսով քեֆ անեն տնավարի։ Այդքան բան։ Իսկ ողջ երեկոյի ընթացքում Սպիտակցի Հայկո ներկայ լինելու։ Ոչ, ողջ երեկոյի ընթացքում ներկայ լինելու իմ լավ ընկերը Սուրոն, երկիչ։ Ինչպես տեսնում են սիրելի հեռուստադիտողները, իր աշխարհահռչակ իմ լավ ամենասիրված մարդկանցից մեկը Սերոժ Ավոյան։ Այո։ Դոհոլահար։ Նորայր Ստեփանյան իմ ընկերը, բոլորի իմ ընկերներն են, Եղիշե Գասպարյան, Եղիշիկը կլարնետիստ։ Այո։ Եվ մեր Սեթոն երաժիշտ։ Այո, լավ երեկո էլի բոլորին։ Բոլորին մեկտեղ նաև, այո, խնդրեմ։ Բոլորին լավ երեկո կուզենամ կամենամ, ցանկանամ, որ իրանք միշտ լինեն առողջ, մեր հայերը։ Առողջությունից դա կախված է իրանց անգամ նաև ֆինանսական դրամադրությունը։ Հաստատ։ Շատ լավ։ Մի խոսքով, բարի ժամանց եմ կամենում բոլորին, ցանկանում այդ օրը։ Ահա, ողջ երեկո ընթացքում նրանց երգը տարածվելու է երաժշտության այդ մեկտեղ, ինչ կավելացնի մեր Վարպետը։
Ես նախ ուրախ եմ, Ձինա ջան, որ ներկայ եմ քո հաղորդաշարին։ Շնորհակալ եմ։ Երկրորդ անգամն է, Աստված օրհնի քեզ, քո շնորհքը, քո հաղորդաշարը, քո ընտանիքը, քո առօրյա կյանքը։ Այս համերգները կազմակերպելու հետ միասին առաջինը կարամ ասեմ, որ նախ մենք ենք ուրախանում, որ մեր լավ աղբեր ընկերները վերադառնում են, գալիս են Լոս Անջելոս։ Իրանք շուտ են գնում գալիս, մենք չենք կարում գնում գնանգանք, բայց մեր կարոտը ոնց որ ձեր միջոցով ուրախանում ենք, և մեր սերը մենք էլ ենք իրար սիրում, մենք էլ ենք իրար հարգում, ընկերներով, ընկերուիներով, արվեստագետներով, և այդ սերը մենք ոնց որ որ ընդունենք մեզ ջերմորեն, այդ նույն սերը մենք կփոխանցենք մեր դիմացինին, մեզ ուն կնդիրին, մեզ սիրողին, եթե մենք իրար չսիրենք, չհարգենք, բնականաբար վատ դեմքով, վատ մտքով կաշխատենք, բայց մթնոլորտը մեր ընկան ջերմը, որ ուրախանում ենք, շնորհակալություն, որ կարում եք Հայաստանից մեր ընկեր ընկերուիներին, սպորտսմեներին, արվեստագետներին բերեք, և մենք ուրախանանք, և ժողովուրդը, ժողովուրդ ջան, սիրով հրավիրում ենք ձեզ, լավ օրա լինելու, լավ մթնոլորտ, այդ օրը ներկա գտնվողներն են մեզի շատ մտերիմ հարազատ մարդիկ են, շատ-շատ և կարևոր մարդիկ են, և լավ ընկերներ են, եկեք մետել տարվա մեջ մի օրա, եկեք իրար հետ մեր ուրախությունը, մեր սերը կիսենք, և ցույց տանք, թե հայը ոնց է սիրում իրար, Աստված օրհնի ձեզ, համեցեք, ուրախանանք այդ օրը, և շնորհակալություն հայտնենք Ձինա Հակոբովնան և մեր Վարդանին, որ թող նման առիթներ շուշուտ կազմակերպեն, ոչ թե մենակ սիրահարների, որ շատ օրեր կան տարվա մեջ, թող կազմակերպեն, աղբերներս է շուշուտ գնանք։ Շատ լավ է։ Ամենակարևորը, ասում են, Վալենտինի օրը պետք է դարձնել առանց սահմանափակման, այսինքն ոչ տարիքային սահմանափակում պետք է ունենա, ոչ էլ ստանդարտներ, դրա համար Վալենտինի օրը պետք է լինի գոնե 12 ամիս, իսկ կանանց օրերը, չգիտեմ, արդեն դուք հաշվեք, ոնց, որովհետև Հայաստանում մեկամսյակ է, մեկ ամսյակ է հայտարարված, Վարպետ ջան։ Ձինա ջան, մենք երաժիշտ ենք, հաշվապահ, հաշվի օրերը, մենք նվագել ենք, շատ լավ է, ես տեղեկացնեմ, եթե հետաքրքրված եք հարգելներս, ապա կարող եք զանգարել 818-934-89-99 հեռախոսով ձեռք բերել արդեն հրավիրատոմսեր, որովհետև շատ քիչ է մնացել, իսկ տեղերը սահմանափակ են։ Ես ասեմ, որ տաղավարից այն կողմից սպասում են հաջորդ իմ ընկերները, որոնք նորից ընդգրկված են այս պարանդեսի մեջ, նրանք յուրովի կարտահայտվեն, իրենց մտքերը կասեն, բայց տեղեկացնենք, որ հատուկ նաև սիրոտոնի առիթով սպասում է յուրահատուկ հիթ։ Երգելու է Սպիտակսի Այկոն և Սուրոն։ Եվ Սուրոն։ Ուղեկցելու են երաժիշտները և իհարկե մեր ժպիտները ջերմ մթնոլորտը։ Այս բոլորդ մեկտեղ չմոռանանք, որ մեր կողքինը լինելով DJ Sammy Flash-ը, որը յուրահատուկ իր գունային երաժշտական տարբերակը կներկացնի ողջ պարանդեսի ընթացքում։ Ես շնորհակալ եմ ձեզ։ Ես ինձ երջանիկ մարդ եմ համարում, որ միշտ ձեր շրջապատում եմ, ասում են քո գեղեցկությունը և այս թարմ վիճակի ինչից է, երկուած ենց ընկեր եմ ունենում և արդյունակում, ամեն ինչ ապահոված եմ, մենք բոլորով ձեզ խոստանում ենք լավոր, լավ ժամանց, լավ տրամադրություն և հավատացած եղեք, ժամ գոյություն չունի, ճի ժամը 6:00, բոլոր այնտեղ կսպասեն ձեզ, շնորհակալ եմ ձեզ, հարգանքներս ձեզ նույնպես։ Ես առաջարկում եմ ընդհատվենք երաժշտական տեսահոլովակով, որից հետո վերադառնում ենք տաղավար և շարունակում ենք դեռ պարանդեսի մասին թեման, այնպես որ շարունակեք մնալ մեզ հետ։ Ես այս աշխարում, ինչ էր որ լինի, կեզ կսիրեմ սարդիս թաղուհի։ Մոլորվեն է
աղոթում եմ միշտ քեզ համար, մոմերես ես, ինչ չնեքես այս աշխարհում, ինչ էր որ լինի, քեզ կսիրեմ սրտիս աղոհի, ինչ իմանայի, որ մի օր գնալու ես անդար շամփոն, ինչ իմանայի, որ կթողնես ինձ մոլոր ու կարոտով, ինչ իմանայի, ինչ իմանայի, որ իմ սիրտում ոչինչի սիրի. Ինչ իմանայի, որ իմ սիրտն ու ոչինչի սիրի. Չեմ ամսոսում, աչքերիդ մեջ եմ ես նայում, կարոտով խոսում, դու միակն ես հոգուս խորքում, որի սիրել է, սիրել եմ ու սրտի իրել է, քեզ եմ տվել սրտի սերը, ու չեմ ամսոսում, աշկերիտ մեջ եմ ես նայում, կարոտով խոսում, դու միակն ես հոգուս խորքում, որի սիրել է, սիրել եմ ու սրտի իրել է. Ինչ իմանայի, ինչ իմանայի, որ իմ սիրտում ոչինչի սիրի. Ինչ իմանայի, որ մի օր գնալու ես անդարձ շամփով, ինչ իմանայի, որ կթողնես ինձ մոնոր ու կարոտով, ինչ իմանայի, Morim sirpu, hokin chisidi. Morim sirpu, hokin chisidi. Morim sirpu, hokin chisidi. Morim sirpu, hokin chisidi.